Ինչու են մարդիկ գնում գուշակների մոտ, ինչու են հավատում գուշակություններին, կարելի է արդյոք հավատալ, որ աշխարհում կան այնպիսի մարդիկ, որոնք ունեն պայծառատեսություն, կարողանում են տեսնել երևույթներ, որոնք տեսանելի չեն սովորական մարդկանց, այս և գուշակների լարած թակարդներից, վերջիններից գայթակղություններին դիմադրելու բանալին տալիս է հայտնի աստղաբան Գայանե Սարգսյանը։ Իրավունք են վերապահում ինձ ասել, որ մեր տարածաշրջանում, նաև մեր երկրում Հայաստանում եզակի աստղաբաններից են դիպլոմավորված և սերտիֆիկացված։ Այդ ամենը դրված է, ներկայացված է Facebook-յան իմ էջում և հոգեբան, որը 7 տարվա կրթություն ունի, բակալավրիատ և մագիստրատուրան, կառավարման հոգեբանություն, ընդհանուր հոգեբանություն, տարատեսակ տրեյնինգներ, որոնք հարստացրել են իմ գիտելիքների բազան։ Եվ այլի կրթություններ կան, այնտեղ անգլերենի մասնագետ, թարգմանչական գործ, գերազանց առաջադիմությամբ եմ ավարտել, սիրելի հայրենակիցներ, այսպես համեստությունն անել ուրիշ բան է, բայց ներկայացնել այն ինչ որ կա, ես դա ճիշտ եմ գտնում այս պահին, այս հարթակում, որտեղ հարցադրումը դրված է, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ անձ ձգտում է նրան, ում արժանի է։ Իմ լսարանը արժանի է ինձ, ճիշտ է, լինում են, նշեցինք մեկնաբանություններ, բայց ուրեմն ես արժանի եմ այդ հարթակին, ուրեմն նրանք արժանի են այդ մասնագետին, թող չգնային, չդիմեին և ամեն հարցվածի ինձ մոտ խորհրդատվության դիմող է, ամեն երրորդը խաբվել է գուշակների, էքստրասենսերի այդ արարքներից և մեծ գումարներ, 1000-2000 մինչև $4000 հասնող և փոփոխություններ տեղի չեն ունեցել, սիրելիներս, կարող է այդ ամենը գոյությունը, ես չեմ հերքում, կարող է կան մասնագետներ, չեմ դիմել նրանց, բայց աստղաբանական քարտեզը հստակ ցույց է տալիս ձեր ամուսնության ժամկետները, ձեր ամուսնու նույնիսկ կենդանակերտն եմ ես կարողանում, վերջերս 2 անգամ դեպք է եղել, 3 անգամ խորհրդատվություն անելիս, կինն ասեց, որ իմ ամուսինը, երկրորդ ամուսինը օգնել է այն երեխային, կրցեր երեխայից, կրցեր տղայից, քարտեզը նայում եմ, ասում եմ, ջրհոս էր այդ տղան, զարմացավ։ Հաջորդ կինը, որը շատ այսպես հետաքրքրված էր, իր 3 զավակ ուներ, նրանցից մեկի կյանքով, ասեց հետաքրքրված եմ հիվանդ է, հարցեցի աղեղնավոր էր, ասեցա, սիրելի հայրենակիցներ, մեր քարտեզում այդ ամենը ներդրված է, մենք այդ պոտենցիալ հնարավորությամբ ներուժով եկել ենք, պետք են ուղակի ընտրեք ճիշտ մասնագետ, շատ վերջերս դժգոհում են կամիկին, մասնագետը աստղաբանության ոլորտում գործունեություն ծավալ էր և ծավանում է, ովքեր դուրս են գալիս նրա մոտից սթրեսային վիճակում, հոգեկան խանգարումներ է ստանալու, բառացիորեն նրանք հետո դիմում են անպայման հոգեբանի, անառողջ հոգեվիճակով մարդը խորհրդատվություններ է վարում, սա 1 դեպք չի, սա 2 դեպք չի, զույգերը գնում են այնտեղ սեռի հաշվարկի համար, կնոջն ասում է, այդ գժին ինչ ես ուզել, ամուսին է, բառացիորեն ես կրկնում եմ դա, դրանից երեխա չես կա, հա, այո, մենք տեսնում ենք, որ ամուսինը կարող է ունենալ որոշակի բարդ վարքային դրսևորումներ, բայց հաճախորդին այդպիսի բան ասել, գժից երեխա մի ունեցի։ Եվ այսօր այդ ընտանիքը ամուսնալուծության շեմին է, ասվել է տարիներ առաջ, ամուսնալուծության շեմին է, ամուսինն ասում է, դու ինձ և երկրորդ երեխան չպարգևեցի, ես հոգնել եմ միապաղաղությունից, մյուս հաճախորդին նշել է, որ կարիճ ես, դու ես մեղավոր, մահերի պատճառը դու ես ձեր ընտանիքում, սիրելի հայրենակիցներ, այո, կարիճները բարդ նշանն են, նրանց այդ էներգիա կրողները, նրանք հատուկ կարմայով են եկել, այո, նա մահերը, նա կարող է նույնիսկ մահերը մաքրել, բայց եթե կարիճը եկել է այդ ընտանիք, և ընտանիքը 2 հոգի բալիկներից կարիճ են, չի կարելի այդպիսի, եթե էզոթերիկ, այդ գիտական պեղումներ, այդ նյութերն եմ քրքրում, ես տեսնում եմ, որ կարիճի կենդանակերպը ամենաբարդն է, կարիճից հետո ծնվածները աղեղնավոր այդ ճաճու ջերհոս և ձուտ, նրանք ավելի բարձր հոգևոր զարգացումն է, ինչպես այդ հին ձեռագրերում, այդ նյութերում պահպանված է, որ կարիճը
ինքնամաքրման նշան, նա մաքրում է ողջ իրենց ռոթ հայրեն, իրենց կարման, այդ ժողովրդի, իրենց ազգի կարման է, բայց չի կարելի այդպիսի հղումներ անել, մարդիկ ուղակի բարդ վիճակում, դա ազդում է նաև աստղաբանության իմիջի վրա, գնում են հոգեբանի մոտ, ասում են աստղաբանը առողջ հոգեկան չի ունեցել, եւ դա ազդում է մեր վրա։ Գուշակների համար էլ ասեմ, սիրելի հետևորդներ, ուշադիր եղեք, մեծ գումարներ, 600 000 դրամ, 400 000 դրամ, այդ գումարները ամբողջությամբ տրվում են եւ փոփոխություն չի լինում, որտեւ դուք ձեր քարտեզում ունեք սելյուսին, ձեր թույլ կողմը սելյուսն է, ձեր քարտեզում ունեք բարձրացող հանգույցներ, կարմիկ ծրագրերը չեք անում, այդ իսկ պատճառով ընկնում եք խնդիրների մեջ։ Սատուրնը յուրաքանչյուր 7.5-8 տարին մեկ, եթե քարտեզում բարդ դիրքեր կան, դա կարմայի, բարդությունների, խոչընդոտների մոլորակն է, տարբեր տեսակ այդ խոչընդոտներով, սահմանափակումներով նա մարդկանց բարդ իրադրությունների մեջ է դնում, բայց աշխատասիրության արդյունքում ամուր կամքի, երբ դու դառնում ես քո կյանքի, այսպես քո գործողությունների կամակատարը, այդ ամենը կարելի է ուղակի ուղղել, թե չէ ես իմ կարծիքը հայտնեցի, բայց այնպես չի, որ չկան, լավ մասնագետներ լինում են, շատ քիչ են դրանք, դա եղել ոս մեսինգը, որը հենց նա եղել է։ Իհարկե, չենք բացառում, որ լավ մասնագետներ, պայծառատեսներ կան, դրա վառապացույցը Վանգան էր, բայց Հայաստանի Հանրապետության մասշտաբով ես հարցս վերաբերում եմ Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Ես 100-ից մեկը դրական արդյունք չի ստացի, մի դեպք է եղել, դա իմ աշակերտուհին է ֆիքսել ուղակի, որ այդ ժամանակ, երբ այդ մարդու մոտ փոփոխություն է եղել, դրական մոլորակային դիրքեր են եղել, այսքանը։ Շնորհակալ եմ, եւ վերջում, եթե ունեք խոսք ուղված մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, սիրով ամփոփենք մեր զրույցը ձեր դրական խորհրդով, խոսքով։ Շնորհակալ եմ կրկին, որ միշտ դիտում եք, փորձում եմ, եթե արտերկրել եմ մեկնում, եղել է դեպք, որ 6 ժամ առաջ ես ուղակի հարցազրույցի եմ ներկայացել, ճամպուկներս հավաքած եւ մեկնել եմ, փորձել եմ օգնել մեր հետևորդին, եթե զգացել եմ կարևոր ինչ-որ ինֆորմացիա, տեղեկատվություն պիտի տրամադրեմ։ Սիրելի հետևորդներ, Մերկուրի մտմեկ ույսի կենդանակերպ, արդեն մեր մտածողությունը այսպես ուղիղ, կույսը ամենալուրջ, ամենակայուն նշան, փոփոխական նշան, բայց միայն նա հող է, գնացեք առաջ, գնացեք ձեր երազանքների հետևից, երազանքների կատարման ժամանակահատվածն է, ամսի 6-ից մինչև 15-ը, փորձեք ներդաշնակ ապրել շրջապատի հետ, փորձեք ձեր կյանքը կառավարել, սիրո մոլորակը իր կենդանակերպում է լինելու, նվերներ տվեք, հաճոյախոսություններ, այդ նույնը կստանաք, սիրելի կույսեր, ձեր համար է շատ կարևոր, ձեր երկրորդ տանը լինելու, փորձեք մի քիչ զվարճանալ, կուրսերը շատ են աշխատում, սիրեք, սիրվեք, եւ հուսամ, որ ամիսը, որքան էլ որ ամսի 21-ին նոր այսպես փուլ ենք սկսում, որ ուղղակի ներդաշնակ կարող ենք ապրել, գոնե այս տարիների այս բարդ իրադրությունները մի ամսվա մեջ կարողանանք այսպես վայելել։ Վեներա, Յուպիտեր շատ քիչ է լինում, շատ քիչ են սիրելի հետևորդներ, Յուպիտերը 12 տարի հետո է մտնելու երկվորյակ, այդպիսի կարևոր տենդենց կա։ Շնորհակալ եմ։ Նմանապես։